Հերթով ու կարգով կամավորականները մոտենում են հակատանկային միջոցին, տեղադրում մարտիրն ու հրաման է ստանալուն պես խոցում ուսումնական դիրախները։ Տարբեր տարեկի մասնակցությունների ու նախասիրությունների տեր կամավորականները նշում են, շտապում են օր առաջ կանգնելու հայ զինվորի կողքին, ուսուսի տված պաշտպանելու մեր ընդհանուր հայրենիքն ու հարազատներին։ 4 օր առաջ դիրքերից եմ իջել, որից վերադառնում եմ դիրքեր։ Հակատանկային հմտություններն ու ունակությունները յուրացնող Մարտին Վարդանյանը ապրիլյան քարոռիայի մասնակից է։ Ասում է, առաջին իսկ գործնական պարապմունքից ու անվրեպ կրակելուց հետո լիովին պատրաստ է շարքից հանելու ակարակորտի ցանկացած դիրախ։ Ճիշտ ասած, անհանգստության կարիք չկար, ես չէի բանալու, հասկացին։ Վստահ էին վրա, որ կխոցեմ։ Բաց թողում չի լինելու։ Երեք որդու հայր Ազատը անկեղծանում է, տանշեմին հերթով համբյուրել է երեխաների ճակատներն ու եկել միացել է իր նման կամավորականներին։ Դա էր թելադրում սիրտն ու իր դավանած Նժդեյան ցեղակրոն գաղափարախոսությունը։ Նժդեյան գաղափարների մեջ համապակում ազգի բանակի և այդ հիմնական այդ կորիզը ձևավորել և ազգապահպանն առաջի գործոնը լինելու հանգամանքը։ Ես այդ մղումով եմ մեծացել, այդ մղումով եմ դասիրակվել, այդ մղումով ապրել եմ ու այդ մղումը փորձում դասիրակել իմ ապագա սերունդների ապագա գալիքը։ Կամավորականների շարքում է նաև Ռուբեն Հովակիմյանը, արցախ-ադրբեջանական առաջին պատերազմի ազատամարտիկն ու կապիտանը շեշտում է. Հայը այլևս նույնը չէ, ինչ 100 տարի առաջ էր, մեզ այլևս հնարավոր չէ զինեթափել ու կոտորել։ Մեր զինվորը այլևս չի պարտվելու, հայ ունի զենք, հետա հայ ունեցավ զենք և միասնություն, մենք անհաղթայելի ազգ ենք։ Կրակելով ու կատակելով տղաները նկատում են, իրար հետ շփվելով մեկը մյուսից ուժ ու վստահություն են ստանում, այս մի քանի օրերի ընթացքում դարձել են մեկ ընտանիք, մեկ ընդհանուր բռունցք։ Որքան տղաներին ճանաչում եմ, հպարտությունս կուրքս թնդում է, ես չեմ կասկածում հաղթանակին, չեմ կասկածում, որտեղ ունեմ այսպիսի զինակից ընկերներ։ Սենց ուժեղ ինձ կյանքում չեմ զգացել, ու պարտնեմ, ամեն ինչ էլ պատրաստ եմ։ Իմ ընկերներիս հետ ուժեղ, միասնական, մի ձեռի պես։ Ինչի համար դու ես հետում, այդ դրա համարը ես եմ գալու։ Ըստ է չկա իմ ու քոնը, դե ավելի շատ մերը։ Մեր Անդրանիկը կարոտում էր 5000 զինվոր ունենալ, բայց այսօր հայ ազգը ունի 1000 սփյուռքից գալածած զինվորներ։ Ներսես Սիվանյան, Արշակ Խաչատուրյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։